Alo. Alo, Տիկին Գրիգորյան, բարև ձեզ. Բարև ձեզ. Տիկին Գրիգորյան, իրավունք թերթից են ձեզ զանգահարում Իլոնա Նազարյան լրագրողան հանգստացնում. Այո. Տիկին Գրիգորյան, ազգային ժողովի արտահերթ նիստում դուք հանդես եկաք հայտարարությամբ, որը որ միանշանակ չընդունվեց, հենց հաշվի առնելով, որ դուք երբևէ հանդես չեք եկել համենայն դեպս հրապարակային նման սուր քննադատություններով, նախ ձեր հայտարարության տեքստը համաձայնեցված է եղել խմբակցության հետ, թե ոչ, և առհասարակ ինչու միանգամից այդպես պորտկացիք? Ճիշտ ասած, ես միշտ խմբակցության նիստում, ձայներ բարձրացնում էի, խմբակցության նիստում, ոչ նիստերի ժամանակ ընդհանուր խմբակցության. Հա, իսկ այս դեպքում, այո, ոչ մեկի հետ համաձայնեց այս չի եղել, որևէ մեկը չի իմացել, որ այդպիսի ելույթ եմ պիտի ունենամ, սա իմ հոգու պորտկումն է եղել, այլ կերպ չէի կարող. Ախր ո՞նց ապրել եմ. Ախր ո՞նց դիմանան, հիմա դարձ ո՞նց դիմեմ, ես Սիրելի նախարար Միրզոյան, ես Սիրելի վարչապետ, նրանք իմ հայրենիքը վաճառել են, նրանք ինձ ժողովրդի ցնանիներն են, ինքը հայության հիմնական մեղավորն է, ո՞նց դիմանայի այսքան, դա համար ծասում է եղել, պորտկում է եղել, առանց համաձայնության ես այդքանին գնացել եմ, ես ճիշտ եմ արել, սա իմ ազնական կարծիքս է. Իսկ Տիկին Գրիգորյան, որ չեք համաձայնեցրել, վստահ եք եղել, որ խմբակցությունը դեմ կլինի այդ հայտարարությանը, թե պարզապես… Չեմ կարող ասել, ճիշտ ասած չեմ կարող ասել, դեռ ես չեմ ասել իրենց, դեռ նրանք ինձ հետ այդ թեմայով չեմ խոսել, դրա համար չեմ կարող ոչինչ ասել, ծրվել ենք, հանդիպում չի եղել, որ իմ անայի ինչ-որ սիկարսիք եմ ունեցել։ Այսինքն դուք նիստից առաջ նախապես գրել էիք այդ հայտարարությունը և սպոնտան… Իմ մոտ ամեն ինչ թաքուն է եղել, ես ոչ մեկին չեմ ասել, ոչ մեկին, այդպես էի որոշել, մի գիշերվա ընթացքում ես արդեն նստեցի, արդեն ես ինձ Արաբաղցով ասաց կոնտրոլից, արդեն դեր ազգողությունից դուրս համարեցի և գրեցի, դա իմ անձնական որոշումն էր։ Տիկին Գրիգորյան, վստահ եմ գիտեք, որ այդ հայտարարությունից հետո համացանցում ձեր անձի շուրջ եղան տարատեսակ բնորոշումներ, որ օրինակ ձեր կենսագրության մեջ նշված է, որ դուք Բաքվի մանկավարժական համալսարանն եք ավարտել և դուք չեք այն անձնավորությունը, որ պետք է խոսի, որ Արցախը Ադրբեջանի կազմում չի կարող լինել։ Ուրեմն ես ասեմ, ես որ իմ կենսագրականը գրել եմ, ժամանակ Հադայնա 77 թվականի, ուրեմն Ստեփանակերտում, ովքեր ցանկանում են բազմազան կրթություն ստանալ, ընդունելությունը կատարվում էր Բաքվի մանկավարժական ինստիտուտում, այն ժամանակ Բաքուն էր ընդունելություն ձևակերպել կատարում, ես ընդամենը այնտեղ ընդունել եմ, և հպարտ եմ այնպիսի մարկանց մոտ եմ եմ ընդունելություն ասել, Ուրգեն Անտոնյանը, Սոկրատ Խանյանը, այն ժամանակ մենք ունեինք խզոր հայության ծանր ամենը մեզ հայ մասնագետների ուղղին եմ ես ունեցում հազնել և ընդունրել, միայն ընդունրել, ես կարծությունը ես ստացել եմ Ստեփանակերտի մանկավարժական ինստիտուտում, 4 տարի ես սովորել եմ Ստեփանակերտի մանկավարժական ինստիտուտում, ես Բաքու մի օրը չեմ սովորել, մի օրը չեմ սովորել, ընդամենը ընդունրել եմ, այն ժամանակ այդպես էր, այդպես էր, և որից հետո ես ընդունրել եմ 88 թվականին Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետը, ունեմ ասեմ, ես չեմ սովորել Բաքու, նույնիսկ մի օր, ընդամենը ընդունրել եմ։ Հասկացա։ Եվ վերջին հարցը թերևս Տիկին Գրիգորյան, նույն այդ քննադատությունների շրջանակում նշվեց, որ ձեր որդին և դուստրը բավականին պատասխանատու բարձր պաշտոններ են զբաղեցնում և թերևս դուք պետք է լինեիք ամենավերջին մարդը, որ դժգոհեիք ստեղծված իրավիճակից, որովհետև և դուք և ձեր երեխաները զբաղեցնում եք միշտ բարձր պաշտոններ և թերևս ամենաապահովն եք։ Իմ երեխեքը արժանի էր իմ որ նման պաշտոններ զբաղացնային, իմ երեխեքը ինչպես հայրենասեր են, էնտեղ չկար, որ ես սուսանեի, դու գիտեք իմ ժողովրդի վիճակը ինչպիսին է, ինչպիսի հոգեբանական պայմաններում են ապրում իմ ժողովուրդը, մեր երեխաները, հաթարված են մարդկությունը, առօրյա, սուգի են մարդված, պտանքի միջ։
Հաստացա։ Շնորհակալ եմ շատ Տիկին Գրիգորյան պարզաբանումների համար, մեկնաբանության համար։ Խաղաղ եղեք, լավ եղեք, առողջ եղեք։ Ստեսություն ձեզ, շնորհակալ եմ։ Ստեսություն ձեզ։